ինչպեսի վարչապետ է եղել։ Նորմալ անձնավորություն է։ Լավ վարչապետ, լավ կազմակերպիչ։ Ասում են, որ նա բավականին հասարակ մարդ է եղել քաղաքական գործիչներով հանդես։ Այո։ Լսել եմ։ Հատկապես ինչ եք լսել։ Լսել եմ, որ հարևանների հետ կարող էր իջնել նարդի խաղար, շախմատ խաղար։ Ժողովուրդը գոհ էր, որպես մարդ, որպես անձնավորություն լավ մարդ էր։ Նա երբ որ գնում էր տուն, բագում նրանց նարդի բան խաղում էին, նստում էր մարդկանց հետ, ասում էր նարդի խաղում էր, խոսում էր, բանանում էր, հասարակ մեզ շանգան։ Համմադած այսօրվա օրով գերազանց էր։ Ասում ուտո խմող հայ տղա է։ Նա վարչապետ է եղել։ Չեմ կարող ասեմ, ես մասնագիտական հարց։ Անձամբ չեմ ճանաչել, բայց շատ լավ կարող եմ բնութագրել որպես մարդ։ Եվ մարդկային առումով, եւ որպես աշխատող։ Իրանը շատ-շատ սիրում ենք, շատ-շատ հարգում ենք։ Միշտ էլ հիշում ենք իրան։ Իրա լավ վարչապետ էր նա։ Անտեր։